Եթերում Արցախի համայնային ռադիոյի քաղաքագիտի ամբիոն հաղորդաշարն է որը թեման հայոց ցեղասպանության 105-րդ տարելից։ Խոսափողի մոտ է քաղաքական լուսաբան Մնիկայեն Աջյանը։ Ապրիլի 24-ին համայն հայությունը վերստին կմեկտեղվի Ասգովին ըշելու համար Օսմանյան Թուրքիայում 1915 թվականի այդ նույն օրը սկս բռած հայոց ցեղասպանության հառոհին 3-րդ տարի լից է ողեքոչելով մեծ եղերնի նահատակների անմեռ հիշատակը եւս մեկ բաց երբեք ոչ ավելորտ անգամ բովանդակ աշխարհին բացահայտելու պատմական արդարության միջազգային ճանաչման ու փոխատուցման հայ ժողովրդի պահանջատիլության կամ քննողությանը Հաշվի առնելով որ ներկայումս աշխարհի ողջ մարդկությանը պատահած աղետի կորոնավիրուսի կամ այլ կերպ թագավարակի եւ կամ ինչպես հայտնի է փյուրքում են այն անվանում թագաժահրի դեմ համընդհանուր պայքարի պայմաններում աստորեն ամենուրեք խստի բացառում են զանգվածային միջոցառումները Այս անգամ թե Հայաստանում եւ Արցախում թե Սպյուրքի գաղթօջախներում այդ օրը անցած ավելի քան 1 դարում առաջին անգամը լինելով չի նշուի զսկու օկեգոճման համահավաք կարողությունների իրականացում։ Այնուամենայնիվ այդ համատարած արգլանք նամինային իզորուճը՝ լույսնից մեղմելու հայ ժողովրդին համակած կորստիան անչափելի ցավը եւ նմազելու մեր միաբան պահանջը։ Ինչպես բոլոր նախորդ տարիներիներ Այս անկمی ուս անփոփող աներերը աշխարհափյուր հայության կարկախոսը հիշում ենք եւ պահանջում։ Գարցés թե բավական ժամանակը հատված է անցել այն հերาวոր լոբերգական օրվանից ապրելի 24-ից եւ ցեղասպանության վերապրاستների քանի քանի սերունդ է բնականոն կերպով իրար հաջորդել։ Զակայն, ինչպես վկայում են ֆիզիկական բնաջնջման ընթարկված մեր ավելի քան 2 միլիոն նախնյած հայոց սրբապատասխան հաճակների անմեր հիշատակի խնկարկման ու ոչնչացման ամենամեծ արարողությունները ժամանակն անզոր է հայ ժողովրդի ժողովությունից իսկ բարդ ջնջելու այդ terrorական իրադարձությունները։ Ավելին Հաշվերն ելով որ հայ ժողովրդին բաժին հասած ողբերգությունը նրա հետ մեկտեղ բարբերաբար կոը նաև ողջ առժանելի մարդկությունը իստասնյակ երկրներ աշխատնապես ճանաչել ու դատապարտել են այն։ Կարող ենք ամենայն վստահությամբ ընդգծել, որ 1915 թվականը եւ այդ տարվա ապրիլի 24-ը դարձել են մարդկության դեմ ամենածանր հանցագործության ցեղասպանության դատապարտման խորհթանիշը։ Ցավոք հայոց ցեղասպանությունը հաջորդել են լրուսյան ու մորոսցյան մատնելու տասնամյակներ, եւ այդ սամրագույն հանցագործությունը հայ մտաբար նոր է դարձել քաղաքական բաց քննարկումների առարկա։ Դեռ իրենց բացահայտմանը սposում վշրագորցիական բազմաթիվ մուտեժեր։ Նաեւ իրենց նոր մեկնաբանությանը սposում համամարտկային աղետի արդենիս հայտնի աստեր։ Ինչպես գրում է անվանի բանասեր ու պատմաբան Ալվարդ Ղազինյանը, հայերի կոտորածները Բաքվի եւ Ելիզավետ Պոլի նահանգներում 1918-1920 թվականներին փաստաթղթերի եւ նյութերի ժառավածույի nerazakan խոսքում մեջբերում է։ Հայ ժողովրդի դեմ Թուրքիայի իրագործած ցեղասպանությունը չհավարտվեց միայն արեմտահայության զգալի մասի ոչնչացմամբ եւ արեմտյան Հայաստանի ամայացմամբ պատմական մնորանից 100 հազարավոր հայերի բռնատեգ հանմամբ Այնជា շարունակություն ունեցավ նաև Արևելյան Հայաստանում եւ Անդերկովկասի հայաբնակ այլ վայրերում ցարական Ռուսաստանի Բաքվի, Ելիզավետպոլի, Թիֆլիși եւ Մյուս նահանգներում մեծ ծերման ավարտը։ Բայց նախ հետաձգ հայաց ձուքյանք ոչ հերาวոր պատմության Turkakan ıshhanusyuneri hamar iravijak naravelkan napastavor er naranov vor 1917 tvakanin oktyemberyan hegashurjman hetevanqov yev ishanusyunov barnazaftas bolshevikneri apazgain khuntayi sadralik arkhadrutsyam rusakan zorker lkheleyn hamashkharayin pateryazmi kokkasyan taterabemum Իսկ Brest-Litovsk-ի հայտնawtastut 22 marti 3-ի միջազգային հաշտության նորաստացուցիչ պայմանագրով, որ աղետաբեր էր առանձնապես հայության համար, Ռուսաստանը փաստորեն ընդունել էր իր հայտարակ պարտությունն առաջին աշխարհամարտում։ Ինչպես հայտնի է, ռուսական զորքերի մինչ այդ գրաված տարածքները թողնեցին Անդրկովկասյան հատու կոմիտեի Օզակոմի, ապա Անդերկովկասի անկախության հռչակած Սեյմի Ժինվաց Օժիրին, որոնցից նորաստեղծ 30 հազարանոց հայկական զորքը ապշտանում էր ռազմաճակատի կենտրոնական եւ Հարաֆայի մասերը, իսկ վրացական շուրջ 10 հազարանոց ջոկատը հյուսային հատվածը։ Մինչդեռ Կովկասյան թաթարները ռազմական գորձոուսերի սկզբից եւ աճացում եւ օկնում էին турկական բանակի առաջխաղացման։ Կովկասյան ռազմաճակատի ռուսական զորքերի հրամանատարությունը եւս իր հերթին բանակցումներ Թուրքիայի հետ, որն ավարտվեց 1917 թվականի դեկտեմբերի 18-ին Երզնկայում զինադատարի վերաբերյալ համաձայնագրի ստորագրմամբ, սակայն Անկար դրանից պատրվակ բռնելով գրավված տարածներում իբր թե մուսուլմանների նկատմամբ կործադրված բռնությունները եւ օկտեբերյան ռազմաճակատում դիրոխ արդաշհփոցուտուցի Թուրքական զորքը հարձակման անցավ ոչ ռազմաճակատով 1918 թվականի փետրվարին ընկան Երզնկան եւ Երզրումը Մարտին առանց մի կրակոցի հանձնեց Կարսը Թուրքիան ոչ մի աննով արչեց մինչե պատերազմ ունեցած տարածքները այլե Բերլինի 1878 թվականի ՎՀՀ-ով Ռուսաստանի անցած Կարսի մարզը Արդվինի եւ Արդահանի շրջանները Թուրքական բանակը միաժամանակ տիրացավ Էրզրումին եւ Կարսում ռուսական բանակի կողմից թողած Զենքի, Պարենի ու Հանդերզանկի պայեստերին, մի հանգամանք որը նույնպես նոպաստեց թուրքական բանակի հաջողություններին։ 1918 թվականի մայիսի կեսերին թուրքերը գրավեցին Ալեքսանդրապոլը եւ հիտնուեցին Արարատյան դաշտավայրում Երևանից 30 կիլոմետր հեռավորությամբ։ Ահա իս լռազմական պայմաններում թուրքական զինքի հաջորդուցներով ողջավորված Անդրկովկասի թուրք падգամավորների ջանքերով վերջնականապես +6 Անդրկովկասի Ֆեդերատիվ Դեմոկրատական Հանրապետությունը մայիսի 25-ից 28-ը հրաշակվեցին Վրաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի հանրապետությունները։ Մինչդեռ հենց այդ ժամանակ Баթումիում բանակցություններ էին ընդանում Անդրկովկասի падվիրակության եւ Թուրքիայի միջեւ։ Մայիսին հայկական զորքերի կողմից անսպասելիորեն կասեցված թուրքական բանակի հարթական երթը Սարդարապատում, Բաշապարանում եւ Արաքելիսայում։ Կենացումահու կրիելաց հայ ժողովրդի միասնական կամքն ավելի հյուր ելավ քան դարավոր ոսոխի հայաջինջ մորուսկը։ Նույն տարու հունիսի 4-ին Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ կնքվեց պայմանագիր, ըստորի նորածեղ հայկական հանրապետության տարածքը կազմեց շուրջ Դաս 1000 քարակուսի վերջ։ Մենunsigned ժամանակ Հայաստանը ապարտավորվում էր Բաքվիչ դուրսբերը բոլոր հայկական զինվազք կազմավորումները։ Թուրքիան չհապաղեց օգտագործել Բաթումի պայմանագրով իրեն ընձեռած հնարավորությունները, եւ 1918 թվականի հունիսի սկզբին թուրքական զորքը մտավ Ելիզավետպոլ։ Ժինաթապանելով խաղակի հայկական mass պաշտոնորջակատերին, համանրելով իր բանակը նոր ուժերով եւ ապահովելով դիկոնքը Ունեցին թուրքերն արդեն Եเลզավետպոլի նահանգի մուխի եւ արեժ գավառներով շարժում էին դեպի Բաքու։ Իսկ Բաքվի կոմունան իր հերթին ցգտում էր իր իշխանությունը հաստատել ողջ երկրամասում։ Այս հակամարտության մեջ Անդրկովկասի նորանկախ հանրապետություններից Ադրբեջանի եւ Եվրաստանի համակրանքը Թուրքիայի կողմն էր։ Ադրբեջանի աջակցությունն անթակույտ էր։ Իս բաքվի կոմունայի բանակիի հայ բարձրագույն ժողովականությունն ու զինվորները գիտակցում էին թուրքական արշավանքից բխող վտանգը, որը սպառնում էր աևելահայության ֆիզիկական գոյությանը։ Դեպի Անդրկովկաս թուրքական արշավանքը հետապնդում էր որոշակի նպատակներ, որոնք տեսանելի 8 հարցիքեին ժամանակակիցների համար։ Թուրքիայի նպատակներ ինքնակոչ Ադրբեջանի Հանրապետության թափառող կառավարությունը հաստատել հերակա կարգով այրակարգ քաշակված բակուն։ Գերմանացիների հետ միացին Տիրանալ Բաքվի նաֆտին, Ռուսաստանի դուրս մղել օկկասից, միանալ անդրկովկասի, հյուսեյն կովկասի, մահմեդականներին եւ անարգել ուղի բացել դեպի ทուրանականաշ хар ու վերջնականապես վերացնել վերոհիշյալ խնդիրները լուսելու ճանապարհին անմենամից խոչընդոտը հայցանը սակայն սարդարապատի բահաշա բարանի եւ ղարաքիլիսայի ճակատամարտերը բաքվի շուրջ 3-ամսյա ապաշտպանությունը խափանեցին թուրքական ծրագրերի իրագործումը այսր կովկասի հայությունն օղակված էր իր բնորանուն ալեքսանդրապոլ ջուլֆա ալեքսանդրապոլ ելիզավետպոլ երկաթգիծը ծնորին ուներ թուրքիան մնում էր, էր ընդհանան գրավել բաքում եւ լախո մտնել ղարաբաղ սյունիկ նախճիվան եւ աշխարհնապես լուծել հայցյան հարցը Թուրքական բանակը հետս հետ է համալրվում էր նորանոր ուժերով՝ տերական, թուրք-թաթարական եւ քրդական հրոսակախմբերով, ապահովվում զինամթերքով ու պարենով, որը մեծ մասամբ կատարվում էր հայական բնակավայրերի 탈անի ճանապարով։ Միանon ժամանակ հայերի կոտորածները երկրի տարածքի ժողովրդագական դեմքը փոխելու նպատակ էին հետապնդում։ Իրկես վեցին ա վերվեցին սփանդի ընթարկվեցին հարյուրավոր հայական բնակավայրերին Իդեբ, նույնչа գդա գրին աջանացան նաև։ Ռուսական բանակավայրերը, հատկապես Սալյանի եւ Լենկորանի գավառներում։ Թուրքական բանակն այսր Կովկաս մտնելուց հետո, հաստատորապես Ելիզավետպոլի եւ Բաքվի նահանգների ողջ ճայ բանակությունը սրի ու հրի մատնվեց։ Ունեցված կընթարկվեց Ավերի ու Թալանի, իսկ ընթանի մնացած խղիակներն ապաստան գտան հերու վայրերում եւ մեծ մասամբ զոհ գնացին համաճարակներին, սովին ու ցրտին։ Նույնիսկ բռնի հավատապողությունը փրկություն չեր բերում։ Մանտերնո արգելավայրերը վեր էին ացվել հայ խաղաղ բնակության ու ռազմագերիների տանջարանների ու գերեզմանների։ 100 հավոր կանայք ու երեխաներ հետսում էին դերուսիա մերջ թուրքական գյուղերում։ Ռազմական գործողությունցերի ընթացքում թուրքերը 3 անգամ գրողեցին Բաքոն, բայց գravel չկառուցան։ Ծանը Արյունահեղ մարտերից հետո կontrolov խաղաղի փոկրատիվ իշխանությունների դեմադրությունը Հազարն եթե աստուծոկանին սեպտեմբերի 15-ի առավոտյան թուրքական բանակը տեղական հռոսակախմբերի ու թուրք խայժամուժի հետ միասին մտան Բաքու։ 3 օր անց մեր անտերուսյան մատնուած խաղակը ընդարկվեց Զավթիշտերի վայրագություններին եւ անաստնական կրկերին։ Բաքվում աստոներն բոլոր առումներով կրկնվեց այն, ինչ դեղեր ունեցել արեմտյան հայաստանի բնակավայրերում։ Կատարվածը բնթագրվեց իբրեւ Բաքվի մեծ սարսափներ։ Բաքվի 1918 թվականի սեպտեմբերյան անցկերին հենց այդ բնորոշումն է տվել ժամանակի հայտնի հասարակական քաղաքական գործիչ տնտեսագետ հարաբարական խոս բախշի Իշխանյան իր ուսումնասիրությամբ, որը 1920 թվականին հրատարակվել էր Թիֆլիսում։ Սեպտեմբերյան մեծ սարսափների զոհերի թիվը Բաքվում կազմում էր 30.000 մարդ, քաղաքի հայ բնակչության 1/3 մասը։ Քաղաքգետներ Նարեวิլյան Անդրկոսում այսպես կոչված Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ասպարեզկալը իրավապահ դիտում են իբր այլ էթնիկ տարածքներում բնիկների ոչ շահสนելու ժանապարհով նոր թուրքական պետություն ստեղծելու նախագի պրոսիան առաջին փորձ։ Թուրքական նախագծով հիմնված առաջին նոր թուրքական պետությունը այսպես կոչված Ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունն է, որը Բաքու հասած թուրքական ձորքերը 1918 թվականի սեպտեմբերին հիմնեցին հայերի կոտարացներով։ Հաճի մեխանիտարի անձ նույն նախագծով ու մեթոդաբանությամբ հիմնվեց Նախճեվանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանական ԽՍՀ-ի կազմում։ ապա եւ անցալ դարի 70-ական թվականներին Հյուսեյն Կիպրոսի Թուրքական հանրապետությունը համապատասխանաբար հայերի եւ հույների ցեղասպանության միջոցում։ Տակավին 1918 թվականի սեպտեմբերյան աղետից հետո Թուրք ազգանոցների եւ նրանց Գերմանացիի գաղապարակիցների կողմից հարաբարակ հանված մի տեսակետը ըստ որի թուրքերը լուսում են նույն թվականի Մարտին հայրից երկողոգոված թուրքերի վրեժը։ Մինչդեռ պատմական իրողությունն այն է, որ Մարտին տեղի է ունեցել ընթարում Բաքվի կոմունայի ժենվացուշերի եւ խռովություն բացառասած մուսավաթական ժենվա ժողատների միջե, որը տևել է 3 օր։ Երկուսն էլ եղել են հարуրաբոր շոհեր։ Ժամանակին որոշ թուրք նակավոր գործիչներ հ հրաπαրակորեն մերժել են այդ ընդհարման ազգանիցիան բնույթը։ Հատկանշական է, որ ամեն անգամ թուրք-դաթարական բռնությունները, գազանություններըն արթարացնելու համար վկայակոչում են նման մի պատրվակ, դրանք գտնում են իբրև փոխհատուցման վրեժխնդրության գործողություն։ 1918 թվականի հոկտեմբերին առաջին աշխարհամարտն ավարտվեց Գերմանիայի եւ Թուրքիայի պարտությամբ։ Հոկտեմբերի 30-ին կնքվեց Զինադաթարի մասի Մոդրոսի համաձայնագիրը, որի պահանջով թուրքական զորքերը լքեցին Անդրկովկասը, այդ թվում Բաքվի եւ Ելիզավետպոլի նահանգները, նրանք արդեն հասցրել էին հայերից թալանած ամբավ հարուսությունները վաճարկիանել։ Արագելք Թուրքիա մնացածը տարան իրենց հետ նայev տնտեսապես քայքայելով ոչնչացած հայության բեկորներին թուրքական բանակի հերանալը բաքվի եւ ելիզավետպոլի նահանգներից հայերի վիճակի մեջ փոփոխություն չմծեց ըստեյության թուրքիան եւ ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը հայերեն բնաջին ճանելու խնդրում միակամ ու դաշնակից էին գործում էին ձերք-ձերքի տված 1918 թվականի նոյեմբերի 17-ին դաշնակից դերությունները Իդեմս անգլական զինվորական իշխանությունների մտամբակում 5 օր անց հայտարարված թուրքական արշավանքի հետևանքով բնակության գրած վնասները հաշվող հազդաժոյովի ստեղծման մասին, որի իրավաստան շրջանակները ընդգրկում էին Բաքու քաղաքը։ Իշխանություններից գախտնի 1918 թվականի հոկտեմբերից սկսած նոմա մի հազդաժոյով էր գործում Բաքվի հայոց ազգային խորհրդին կից բախշի իշխանյանի ղեկավարությամբ Tiflisum ir hertin hayranatsakan miyutsneri khorghurtə steghtseler mimarminn voro kotshumer hamashkhanayin paterazmits hay jororti kraz vnastneri khnich haznajoyov Hovanes Tumanyan-i gghavorotsum dachakits yerknneri verahskich haznajoyovi kogmits entunvats vnastnerin gumara vor hashvarkveler khish samanaphak zhamanakani mijotsum kazmets 454 million rubli որը հերոյ է իրականի վերաբերյալ ամբորշական պատկերացումի։ Հարցը քննարկվելու էր Փարիժի խաղաղարար վեհաժողովում եւ փոխատցում պետք է տալ Թուրքիա։ Հատուկ հրահագող վերադարձի իրավունք ստացան ոչ մնացած հայ փախստականները, սացին գործել Բաքվի հայոց ազգային խորհուրդը։ Ինքնօկրության կոմիտեը անգլիացերի առաջարկությամբ ու հորթորներով ինը հայ падգամավորներ ուղարկվեցին ադրբեջանական խորհրդարան։ Երկու հայ նախարար պաշտոնավարում էին ցորцоվ կառավարության մեջ։ Վերջին հանգամանքները ունիեն massan փողի ձնդրությունը, այն է՝ միայն Բաքու քաղաքում։ Անգլական ժինորական իշխանությունները մեծավոր արևելքում ունեին իրենց տնտեսական եւ քաղաքական շահերը, եւ Թուրքիայի ու վերջինից կրծեր եղբոր Ադրբեջանի նկատմամբ վարում էին այդ շահերին համապատասխան մի քաղաքականություն, որն ամենևին հայամետ չէ։ Անկամ գավառներից ստացված անկազմակերպ հայանպաստ ժողկությունները, որոնց ղեկավարներն անգլիշinorականներն էին, մնում էին անհետևանք։ Իվերշո անգլական իշխանությունները հայտարարեցին, որ չեն խառնվում Ադրբեջանի ներքին գործերին, հայերի դեմ կատարվող բռնությունները դիտել տալով իբրև ադրբեջանի ներքին գործ։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության գույքի ժողովի ընթացքում Մինչև 1920 թվականի ապրիլի 28-ին Բաքվի ու Ելիզավետպոլի նահանգներում ոչ մի օր չդատարիցին հայերի դեմ գործադրվող հալածանքներն ու բռնությունները, սփյուռքերն ու կողոպուտները։ Այդ կապակցությամբ Հայկական ազգային հասարակական գործակերպությունների հայոց հոգևոր առաջնորդների դիմումներն ու հուշագրերը Բաքվում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչ բողոքի նոթաները մնում էին բացարձակապես անհետևանք։ Ավելին Մշակական իշխանության maieramutin 1920 թվականի մարտի 23-ին եւ հաջորդ օրերին թուրքական, կովկասյան, թաթարների եւ քրդական միացյալ զորական ուժերն անասելի դաշնությամբ իրագործեցին շուշի եւ շրժակա հայկական գյուղերի ջարդերն ու կոտորածները, որոնց ընթացքում հրի մատնվելով հիմնահատակ ավիրվեց Արցախի ցախքում մշակութային ու քաղաքական կենտրոնը 3 հաշվեցին Բերտա քաղաքի ավելի քան 10000 տարածաշրջանի ընդհանուր առմամբ 30000 հայ բնակիշները։ Նույն հայաճինջ քաղաքականությունը հիմնականում ժառանգեցին Բաքվում հաստատված խորթային իշխանությունները։ Ըստեյության ոչինչ չփոխվեց։ Մուսավաթ կուսակցություն արագ եւ առանց դժվարության կարմիր գույն հագավ դարձավ բոլշևիկյան։ Հետադարձ հայացքով դիտարկելով արևելյան այս երկովկասում 1918-1920 թվականների հայկական կոտարածները, համادرելով դրանց կազմակերպման պետական լուսակները, իր գործման ձևերն ու միջոցները, մասնակիցների ազգային կազմը, դժանուստ աստիճանը, դժվար չի համոզվել, որ այդ արյունալի իրադարձությունները հետևողական նպատակասլաց շարունակությունն էին Օսմանյան Թուրքիայի եւ նրա համակարգային փողոցյան ընդարկված նորահայտ իշխանությունների, երիտ Թուրքերի, Քեմալականների Հայ ցեղասպանության կողակականություն։ Ոստի երիտուցի ճիշտ է քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը շեշտելով, թե լայնորեն շրջանառվում եւ հանրային ընկալումը կղապարող Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանությունը 1915-1923 թվականների բանաձևը չի արտացոլում ոչ շագործության, աշխարագործությունը եւ չի համապատասխանում մարդկության դեմ գործած այդ հանցագործությամբ հաստական ու քաղաքական ぼանդակությանը։ Քաղաքգետի բարձաբանությամբ տասնամյակներ շարունակ արևմուտքը ճանոյներ իր ռազմավարական դաշնակից Թուրքիային ազատել 20-րդ դարաշրջին գործած հանցանքի հանց merkez։ Այն բաժին ընդունելով պատմություն allocation Օսմանյան կայսրությանը։ Փաստն անտեսում է նաև խորթային Մոսկվան, որը կարմիր հերոգությունն ու մահմեդական արևելք արտահանելու իր ծրագրերում Թուրքիայի եւ խորթային Ադրբեջանի համար նախապեսել էր արևելքում հեղապողցյան ժողակիցների դերակատարությունում այսօր երբ եվրոպական եվ եվ տերությունները հայոց ցեղասպանության ճանաչումը դարձրել են Թուրքիայի հետ իրենց հարաբերությունների կառխավորման պայման, այլևս աններելի լրացում ապատնել որ հայոց եղեռնը արիամտյան Հայաստանում, Նախճիվանում եւ արևելյան Անդրկովկասում նույն ցեղասպանության տաբեր փուներն են նույնն է որ շագորցը նույնն է ժողը Ակնհայտ է, թե փաստն ամտեսվում է, երբ այն կարող է լինել ցեղասպանության ժավարշման հարցում Թուրքիայի ժողովրդական քաղաքացիական խոհազերծման գլխավոր փաստարկը։ Այն ինչ տեղի ունեցել թուրքական բանակի ստեղծած ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունում, այն ինչ տեղի է ունեցել ռուսական 11-րդ կարմիր բանակի հիմնադրած խորթային ադրբեջանում եւ ինչ տեղի է ունենում ներորոյա ադրբեջանական հանրապետությունում, ոչինչով չի տարբերվում։ Թուրքիայում տերրի ունեցած եւ տերրի ունեցող ցերասպան գործընթացներից